Մեծ մարդ եմ, չեմ կարող անձնական կյանք ունենամ։ Կարող ես անձնական ունենաս, բայց ոչ գիշերվա հազարին։ Էդ ի՞նչ աղջիկա, որ գիշերվա հազարին քեզ հետ է եղել։ Էրիկի շրջապատի աղջիկների համար դա նորմալ է։ Բայց դու ինչ գիտես Էրիկի շրջապատի աղջիկներին։ Ենթադրում եմ։ Կարո՞ղ ջոգել եք 18-րդ դարն, աղջիկը ժամը 6-ից հետո դուս է եղավ, թեմա է։ Շատ շուտ զարգացավ։ Դե լավ Էրիկա, հիա, ամբողջ գիշեր աչք չեք կպցրել, որքան հասկանում եմ։ Դու խիչ ես քնել։ Ամենակ չասես, որ ինձ էիր սպասում, կմեռնեմ հիմա։ Երկնքից իջի։